Եթերում լուրերի թողարկումն է, բարև ձեզ, օրվա թեմաների մասին նախամարոտ։ Կարկուտը մի քանի րոպեում հողին է հավասարեցրել ճճկանեցիների գրեթե ողջ ունեցվածքը։ Դաժե փոքրն է, փոքրացել արդեն։ Հա, հավի ձվի չափ է էլի։ Կարկուտը չի խնայել նաև օդունեցիների մի մասին։ Թումանյանը հիմար մարդ չէ։ Ասմա գեղաթունը մի կտոր հաց է, այն էլ վերևն է։ Ալավերդու բարձրահարկ շենքերի մեծ մասում 20 տարուց ավելի է վերելակի ձայնը չի լսվել։ Կարաս ամեն օր իջնես, գնաս, բազարանես, գաս, քեզ մարդ վերջը։ Այն իր վիճակը է զիվիա։ Գրիգոր Նարեկացի մեդալ Ալավերդու Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական դպրոցի տնօրեն Հրիսի Մեշահունյանին։ Երբ որ ղեկավարը գնահատում է աշխատանքը, դու ակամայից ուզում ես ավելի լավ աշխատել, ավելին անել։ 3-3-օյան ժամը 22-ի սահմաններում տեղացած կարկուտը հողին է հավասարեցրել ճոճկանեցիների ու այրումեցիների ողջ ունեցվածքը։ Հավքիթի մեծության վարար կարկուտը մի քանի րոպեում ոչ միայն ցանկատարածություններն է ավիրել, այլև ջարդել է ճոճկան գյուղի գրեթե բոլոր տների տանիքները, դրսում կայանած ավտոմեքենաները, տների լուսամուտների ապակիները։ Այն ամենը ինչին դիպել է։ Խոշորությունը սա այսքանը մի հատի չափ է եղել սկիզբը։ Էս արդեն հալվել է, ի՞նչ կարամ աս։ Բերքան տիր տերլիլ։ Բայց ցավոք սրտի չկա։ Գյուղացուն այգիների եւ հողատարածքների բերքից ոչինչ չի մնացել։ Հունիսի 11-ի 3-օյան 15 րոպեից ավելի տեղացած կարկուտը սրբել տարել է ամեն ինչ, հողին հավասարեցնելով գյուղացու այս տարվա ամբողջ չարչարանքը։ Ճոճկանեցիները կարկուտից հետո կարելի ասել ծայրահեղ ծանր իրավիճակում են հայտնվել։ Զորը հասցրել ենք փախել երեխանց տուն տարել, որպեսզի վնաս չհասցնի։ Մեքենա գա դրանը փչացրել է։ Այս տրակտոր ունենք վարերը ջարդել է։ Ինչ են կնելու, այսենց խոզերս, դուս եմ արել, որ գոնես ընդեյալու չեք ունեմ, թութը կա, ոպշեն մեն սեպ թութնա, դե գիլասի ծարը են, սաղ տակը թապած գոնե խոզա ուտի, էտ։ Եվ բանջարեղենին, եւ դաշտի հացահատիկ ունենք, հեք բան խաղողի այգի ունենք, որ հիմա ոչ մի բան չկա, կարելի ասել։ Շատ լավ սպասելիքներ ունենք, հատկապես հացահատիկ արևածաղի, եգիպտացորեն, խաղողի բերքը շատ առատ էր, լավն էր, դե բանջարեղենը շատ ընտիր էր, բայց թե հիմա մեր ամբողջ սպասելիքները ջուրը մաղվեց։ Այս տարին բերք առատ էր լինելու հավաստի ասում են բնակիչները, արքայանարինջի խաղողի խնձորի ու տարբեր մրգերի վերջին մի քանի տարվա սակավությունից հետո գյուղացին վերջապես առատ բերքի մեծ ակնկալիքներ ուներ։ Այժմ ճոճկանի տնամերձ այգիներում համատարած տերևաթափ է, գյուղացիներին կարկուտից պաշտպանել չի հաջողվել գրեթե ոչինչ։ Այգիների ու հողատարածքների վերականգնումից և հացի խնդիր լուծելուց բացի, գյուղի ողջ բնակչությունն ստիպված է առաջին հերթին նաև ծածկի խնդիր լուծել։ Կարկուտի հետևանքով վնասվել են գյուղի գրեթե բոլոր տների տանիքները։ Ահա որ կարկուտ, ահա որ չենք կարողանում երկու փոքր երեխաների հետ, մենք չգիտեմ ենք, որ սենյակը վազենք, որ սենյակ ամբողջ կտորը ջարդվա, շվրեց այդ բաները, ամբողջ ջուրը տուն էր թափվում։ Մեղուն դուս էր եկել, փեթակի դռանը հավաքվել, ասես խումբ-խումբ կանգնած էին, կախված էին, բան առաջին ծրված էին։ Մելսիդա Անդրեասյանի ընտանիքը դեռևս չի հաշվել, թե կարկուտն ինչքան վնաս կարող է հասցրած լինել իրենց մեղվի փեթակներին, սակայն մի բանում համոզված են, փեթակների մեղուների մեծ մասը հաստատ դուժել է կարկուտից։ Տիկին Մելսիդան նշում է, այգուց ու հողատարածքներից բացի այս անգամ իրեն չարթարացրեց նաև մեղվաբուծությամբ զբաղվելը։ Ասում են գոնե մայրերը մեջին մնացածալ են, գոնե որ մայրը մնա նորից, ասենք ձուկը դնի նորից կաճի, չգիտեմ, ահա որ բաներ, էլ եկել կարկուտ, բայց սենց բան երբեք չի եղել։ Միանգամից սենց ոնց որ ամեն ինչ կորցնես, ամեն ինչ, գոնե տունը մնար, չգիտենք, ասենք ուտելիքի մասին կմտածենք, բայց մի չգիտենք, ինչով տան համար տանիք անենք։ Գյուղի գրեթե ողջ բնակչությունն է համախմբվել գյուղապետարանում, եկել են ստեղծված իրավիճակից որևէ ելք գտնելու հույսով։ Կարկուտի պատճառով գյուղի գրած վնասների գնահատման համար ճոճկանի բնակչության կողմից արդեն իսկ կազմվել է հանձնաժողով։ Նախնական տենց գումարային չեմ կասեմ, բայց շատ ահավոր վնասը հասցրել, ցանկն ընդհանուր մարդկանց ոչնչացրել, բացի այդ տանիքներն ա լրիվ, մոտավորապես մի 70-80% տանիքներն ա լրիվ ջարդ փշուրարել։ Գյուղապետան, եթե մի ընտանիք լիներ, երկու ընտանիք, էլ ինչ-որ չափով կարող ոգնենք, բայց համատարած այս բնույթերում հնարավոր չի ինչ-որ ձևի ոգնենք, քանի որ մենք չունենք միջոցներ համապատասխան։ Հիմա դիմել ենք արտակարգ իրավիճակների նախարարություն և տարածքային կառավարման նախարարություն, ընդհանուր
Spasmen Kazna Jovoga. Zamerian Stoțcan Jamaneti Neblorul Marzaim Pârcarea Cambarciuțiunit, Stăxvat Iravicea Ginte, Rumțano Tanalu, până ghișneri Hedzuruțelu, Evnerian Scrat Vnasner, Gnahatelu Nepatakov. Irovicea Gățanre, este Gzel, ima mea Rashkatovner Negnazin, Acilen, Ditaru Aknate Tesnene, Lince. Ba Bolor, Hamai Knerne, Rasinke Bortege, Vile Depker, Petka Rashkaten, Hamai Kain, Hansna Jovornere, până ghișneri Gnahaten vnasne ներկայացնել, մենք էլ ուսումնասիրենք եւ այդ ընդհանուր տեղ ներկայացնենք արդեն կառավարությանը։ Վերքի վերքի փոխարեն ես ենք հավաքել, բաժանը խնդրեմ, նայեք։ Նա պարզ է, այլ ցանը ձեզ ինչ ասեն, գնացել եմ դաշտը, դաշտը, որ դաշտում բաբշե մարդիկ կան սամուճկա, եգի տասորեն, տո ես ինչ գիտեմ, ծորեն, կարի, ամեն ինչ։ Ունենք, լավ էլ լաց ունենք, չեմ լացամ, եւ մենակ ես չէ բոլորը։ De samaneri meci la ri satele ale. Ce n-a la orice? Ok. Spasel din calatea în angheț. Vor toșa că ingine în cheto miatele. Este toșa că ceas ne garte în doșa că ca uca. Până aici ne-ai nușmen, vor ghiurum de manci api car cu tegațele ne-ai pazari în hajuri în snut facanin. Ai să încam să ca invina sned în arabel mețe în cani vor ghiurați nerit șoatele. Hogata ați cnele mușa că lui hamar ghiurat în desa cam parche în bărțel. Stați fați berg căvajare lui Evdranțov, bancherii cu marnere mare lună Patakov. Մանե Խոպուզյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։ Երեկ-երեկոյան տեղացած կարկուտը վնասներ է հասցրել նաև օձունեցիներին։ Ճիշտ է, վնասի չափն անհամեմատելի է ճոճկանի հետ, սակայն օձունում էլ կան մարդիկ, ովքեր մի քանի րոպեում զրկվել են հողից այս տարի եկամուտ ստանալու հույսից։ Դալաքյան ամուսինների հողատարածքն է, այստեղ երեկվայի եկած կարկուտից դեռևս հետքեր են մնում։ Հունիսի 11-ին ժամը 22-ի սահմաններում տեղացած կարկուտը վնասել է օձունի, այսպես կոչված Եզնանին ստանդամասում գտնվող Դալաքյանների 3 հեկտար հողամասում ցանված կարտոֆիլի ցանկատարածությունների հիմնական մասը։ Կես անօգտագործիլ հողեր վեր են կալել, հող սարքել այս ամբողջը ու մշակել են դարրել այս կարտոշկի դաշտ մեկել այգի ու մի չկա։ Հիմի հաշվիտ ու նստեն հաշվեն, թե ինչքան ծած կլի արված ստի։ Էլ ինչ ասեմ եք, անի անգամ ենք վարել, որ հողա դարել, դեղա սրսկվել, որ մոլախոտերը վերանան, ինչ էր արվել, մարդ հաբերվել, քարահավաք արվել, սաղ քարերը հանել գիտել ենք, ինչ էր, բայց ուրա, էլ չկա, Թումանյանը հիմար մարդ չէր, ասմա գեղացունը մի կտոր հաց ա, էն էլ վերևն ա, Բերևից կուզեն կտան, չէ, չի տալի, ես այս ենց անեմ։ Սա արդեն վերացրել ա, տես, սա վերացրել ա։ Կարտոշկեն, ես որպիսի ինձ ուր մի բան տա, պտի ստլիտրա հատկացվի, բան, սնուցում տրվասրան, ինձ ուր մի որոշ չապով կարողակ վերականգումվի։ Հրան Դալաքյանի խոսքով այս տարածքում նաև 200-ից ավելի ծառ են տնկել, որոնք նույնպես կարկուտի զոհ են դարձել։ Դալաքյանները կանգնել են տխուր փաստի առաջ, ծախսել են ունեցած բոլոր խնայողություններն ու անասունների վաճառքից գոյացած գումարը, հողամասը մշակելու համար նաև տեխնիկա գնել ու մի քանի րոպեում զրկվել եկամուտ ստանալու հեռանկարից։ Միշտ էլ գյուղացու չարչարանքն է մնում, գյուղնախարարությունը երբեք էլ չի հատուցում բնության հասցրած վնասներն, ասում են։ Թե բան լսած չեմ, որ նախարարությունը ինչ որ հատուցում անի, ինչ, մենակ նրանք պահանջում են, հողի հարկը տուր, ես տուր են, տուր են, տուր, իսկ թե մարդիկ ինչքան բանկից փող են վեկալել, ես աշխատանքը կատարել, նրանց ինչ ոտնեն, բանկի աշխատողը ասել է, իմ ինչին ա պետք որ կարկուտ եկել, եկելա չի եկել, իմ փողը տուրախվել, ղեկավարությունը մեզ մենակ օժանդակում ա վարելի կատալի, մեկ էլ պարարտանուտ, իրա գնով, սենց, Հլա այս տարի սալյարկի գինային կան ընգավ, մեզ 7,000-ով տեր կանեստրը, դաժե 6,000 ազատ վաճարկ կար։ Օձունի գյուղապետ Արսեն Տիտանյանի խոսքով 3 լորու մարզի ռադիոլակացիոն հակակարգտային կենտրոնի կողմից Օձունի 2 հակակարգտային կայաններից ընդհանուր հաշվով կրակվել է 550 անգամ։ Գյուղապետի խոսքով հակակարգտային կայանները չեն կարող որոշել կարկուտի ուղղությունը, նաև չեն կարող 100%-ով պաշտպանել կարկուտից։ Դրա հետ կապված է քամու ուղղությունը, կարկուտի բարձրությունը, նաև ինչ բարձրության վրա ձևավորվում։ Նույնիսկ այս մասնագետները, եթե ինք կարկուտը ձևավորում է մոտ 18 կիլոմետր բարձրության վրա, նույնիսկ կայանները նա չեն կարող ունենալ։ Այս անգամ կարկուտը հիմնականում Եզնանից հանդամասում է վնասներ հասցրել։ Եզնանից կորշվող հանդամասի 80 հեկտարից վնասվել է մոտ
40 հեկտար, որը որ անմշակա, նեղ գյուղացիները խոտ են հնձում իրան ցեփական հողամասերից խոտն ա վնասել, իսկ մյուս 40 հեկտարից վնասել ա մոտ 20 հեկտարը, կեսը։ Մի 10 հեկտարը ոչ մի բան չի մնացել, նույնիսկ հացազգիներից կարտոֆիլ լրիվ ամբողջովին վերացել ա, իսկ մնացածը մասնակի ա վերացվել, նու կարելի ասել 80%-ը տուժել ա։ Հա, նայել եմ, ընդերից եմ գալի, հա, նայել եմ, պճացրել այլի, երեկ եմ 60-70% պճացրել այլի։ Ընդհանուր հաշվով ոզուն գյուղում 1300 հեկտար հողատարածք կա, գյուղապետի խոսքով կարկուտը վնասել է դրա մոտ 10%-ը, վնասի չափը գյուղապետարանն արդեն հաշվարկել ու ուղարկել է գյուղնախարարություն, սպասում են պատասխանի։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։ Ալավերդու 22 բազմաբնակարան շենքերից 8-ի վերելակն է միայն աշխատում։ Քաղաքապետարանը վերելակների վերանորոգման ու վերագործարկման ծրագիր ունի, սակայն համապատասխան գումար դեռևս չկա։ Սայատնովայի երկրորդ շենքի բնակիչներն արդեն մոռացել են վերելակների գոյության մասին։ Ես 80 տարեկան կնիկ եմ, այսօրվա վիճակով ինվալիդ եմ, այդպես ալարեդ սիվոր, որ ոտներս է կստկ գծամ, կամ ասում եմ, եկեք դուք, ինչ գիտեմ, խաբեք ջանիդ մերնը, չկա, ասը հենց, գալիս, ինվալիդ կնիկ եմ, չալքով գնամ ես գամ, կամ մի ինչը որ-որից ավ, դա ապրելու վիճակա, սա ինչ, ոչ մի բան, ինչև իննն էլ գնա, մի թորսել ու թմնա, երեխանցով, վեշով, բացրանը մեզ, մինը դու ծացավը տանեմ, կարաս ամեն օր, իչնես, գնաս, բազարանես, գաս, քեզ մարդ, վերջը, այն մեր վիճակը այդ ձևիա։ Լենա Տիտանյանը նշում է, որ վերելակները չեն գործում դեռ 90-ականներից սկսած, հարցը շատ են բարձրացրել, սակայն ոչինչ մինչ օրս չի փոխվել, 80-ամյա կինն ընդհանրապես բակ դուրս չի գալիս, առողջական խնդիրներ ունի և աստիճաններով չի կարողանում իջնել։ Ցավը տանեմ, ես չեմ կարող բերել ներքևանեմ, երեխանցի են, որ ասենք գործից կամ երբ կգան, որ իրանք գնան խանութ, կամ ես որ գնամ, ներքևը ջանիդ մեռնեմ, մի տեղ վերդ եմ ընգնիլ խայտարակա։ Նույն խնդրով անհանգստացած են նաև Էվոյան մեկ շենքի բնակիչները, այստեղ ևս վերելակի բացակայությունը խնդիր է, հատկապես տարեցների համար։ Շատ դժվար է, շատ աղջիկ ջան, խանութ գնալը, մեծ հասակ մարդիկ ենք, թոշակառուենք, ես էլ, ամուսինս էլ, հիվանդ երեխա ունենք, չեմ կարող բոնետ երեխին, մի հետ մի ժամով տանեմ, մաքուրով դուրս բերեմ։ Ալավերդու քաղաքապետարանի քաղաքաշինության և հողօգտագործման բաժնի մասնակից Զավեն Շահմուրադյանը նշեց, որ միայն մեկ վերելակի վերանորոգման համար մոտ 8 միլիոն դրամ է անհրաժեշտ։ Ամբողջովին գումարի հարցն է, մենք չենք կարող, քաղաքապետարանը կամ ֆինանսական միջոցներ չունի, որ ինքը իր միջոցները վանի, դա արվում է պետական աջակցության ծրագրի համապատասխան։ Ալավերդի քաղաքի 22 բարձրահարկ շենքերում եղած 23 վերելակներից այս պահին գործում են 8 միայն, դրանցից 6-ը քաղաքի ներքևի հատվածում են, 2-ը սանահին սարահարթում։ Վերելակների տեխնիկական սպասարկումն իրականացնում է Վանաձորի անհատ ձեռներեց Արմեն Սարիբեկյանը։ Մեզ հետ ունեցած հեռախոսազրույցում նա տեղեկացրեց, որ այս պահին Ալավերդիում գործող վերելակներից չեն սպասարկում միայն սանահին սարահարթի առաջին զանգվածի 22-րդ շենքի վերելակը, քանի որ այս շենքի բնակիչների հետ պայմանագիր չունեն։ Մնացած վերելակների տեխնիկական սպասարկման համար անհատ ձեռներեցին յուրաքանչյուր շենք 15,000 դրամ է վճարում։ Այս գումարի մեջ չեն մտնում մեծ ծախսեր պահանջող սպասարկումները, օրինակ շարժիչի անսարքության դեպքում ծախսը մնում է բնակիչների վրա։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։ 2014 թվականի հունվար-հունիս ամիսների պարտադիր կուտակային վճարների վերադարձը սկսվել է։ Այս մասին տեղեկացնում է կենսատոշակային համակարգի իրազեկման կենտրոնը։ Կենտրոնի կայքում նշվում է, որ Հայաստանի կենտրոնական դեպոզիտարիան այսօր սկսել է իրականացնել 2014 թվականի հունվարից հունիս ամիսների համար մասնակիցների կողմից կատարված կուտակային վճարների հաշվին ձեռք բերված պարտադիր կենսատոշակային ֆոնդի փայրի մարման գործընթացը։ Փայրի մարման համար հիմք են հանդիսանում մասնակիցների կողմից մինչև 2014 թվականի դեկտեմբերի 25-ը ներկայացված դիմումները։ Մարված փայրի գումարը վերադարձվելու է նույն դիմումներում մասնակիցների ներկայացրած բանկային հաշվեհամարներին, մասնավորապես նշվում է կայքում տեղադրված հաղորդագրությունում։
Կենտրոնական դեպոզիտարիայի պաշտոնական կայքից էլ տեղեկանում ենք, որ փոխանցվող գումարի հաշվարկման համար հիմք է ընդունվում մարման օրվա ժամը 15-ի դրությամբ պարտադիր կենսաթոշակային ֆոնդերի կանոնների համաձայն հրապարակված գինը։ Ֆոնդերի կառավարիչները մասնակիցներին լրացուցիչ ֆինանսական ծախսերի ձեռք սպահելու նպատակով որոշում են կայացրել փոխանցվող գումարների չգանձել փայրի մարման վճար։ Ինչպես հայտնի է օրենքի համաձայն, այդ փայրի մարման դեպքում կարող է գանձվել մինչև 2% մարման վճար։ Գումարները մասնակիցների բանկային հաշիվներին փոխանցվելու են մարման օրվանից 10-օրյա ժամկետում։ Հալավերդու Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական դպրոցի համար 2015-ը նշանավորվեց դպրոցի հիմնադրման 70-ամյա հոբելյանով։ Երաժշտական այս կրթօջախը Հայաստանում հիմնադրված այն 5 երաժշտական դպրոցներից մեկն է, որ հիմնադրվել են մեծ հաղթանակի տարում։ Գործունեության 7 տասնամյակների ընթացքում դպրոցը կատարել է սերունդների երաժշտական կրթություն տալու և գեղագիտական ճաշակ ձևավորելու իր առաքելությունը։ Հանրապետության բազմաթիվ մշակույթի գործիչներ ու անվանի մենակատարներ իրենց կրթությունը ստացել են հենց այս կրթօջախում։ Ալավերդիում երաժշտական մայր դպրոցի ուսումնական գործընթացը ղեկավարել են 7 տնօրեններ։ 2003-ից երաժշտական դպրոցի հին ու բարի ավանդույթները շարունակելու գործը նաև կրթօջախը ղեկավարելու պատասխանատվությունը ստանցնել է Հրիպսիմե Շահինյանը, ով այսօր Հայաստանի մշակույթի նախարարության կողմից Գրիգոր Նարեկացի մեդալ ստացավ։ Դպրոցի հիմնադրման 70-ամյա հոբելյանի արդի մշակույթի նախարարության պատվոգրով պարգևատրվեց նաև Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական դպրոցը։ Դպրոցի տնօրեն Հրիպսիմե Շահինյանի խոսքով պարգևն անակնկալ էր, հատկապես որ իր երկարամյա աշխատանքային գործունեության ընթացքում պարգևներ երբեք չի սպասել։ Հրիպսիմե Շահինյանն ասում է, որ իրեն տրված Գրիգոր Նարեկացի մեդալը միայն իրենը չէ, այն իր ու իր դպրոցի կոլեկտիվի երկարամյա քրտնաջան աշխատանքի գնահատականն է և պատկանում է ոչ միայն իրեն, այլև ամբողջ դպրոցին։ 13 տարի մենք համագործակցում ենք մշակույթի նախարարության հետ, մշակույթի կրթության, երաժշտական կրթության, ուրեմն հիմնադրամի հետ։ Դա նրանց այցելության և դպրոցի եղած մակարդակի, պրոֆեսիոնալ մակարդակի ուրեմն արդյունքն է։ Ես այդպես եմ գնահատում։ Ես շնորհակալ եմ նաև իմ քաղաքապետից, որովհետև երբ որ ղեկավարը գնահատում է աշխատանքդ, դու ակամայից ուզում ես ավելի լավ աշխատել, ավելին անել։ Այսօր Սարահարթի Մշակույթի պալատի բեմում էին Վանաձորի Թավրիզյանի անվան երաժշտական քոլեջի զոհգործիքների բաժնի այս տարվա շրջանավարտները։ Համերգի մասին պատմող տեսանյութ կունենանք լուրերի առաջիկա օրերի թողարկումներում։ Իսկ այսօրվա համար այսքանը, ցտեսություն։